Գնում ենք դեպի լիշկվազի ջրվեժը, որը կոչվում է Շռան։ Ձեզ ոնց է կարելի անմահ հասնել, բայց ֆոտոյով։ Գալիս ես, չես վախում դեռ։ Այստեր եվ հլը բրնել ես ապեր։ Հասանք Շռան ջրվեժին, սենց տեղա ինքը ներքևն է։ Արմինեն այսը կփորձի իջնի։ Հատվածում է Շռան ջրվեժ իջնելու ձևը։ Քեզանից է։ Որոշեցինք ջրվեժի ես մյուս լանջով բարձրանք, կյանքում ստեղ չենք բարձրացել, բայց մի քիչ վերև ճանապարհ անցնում։ Ալեքսը չի սիրում, որ կանգնում ենք միանգամից, բայց շարժվեք։ Ալեքսը տես գուշ ճյուղ կա, բռնի ճյուղը, դրանք ստեղով դուրս գալու տեղ կա, հեսա ճամփեն, հասանք, առանձնապես բարձր չէր, պտի մի 4 կիլոմետր գնայինք հետ գայինք, որ հասնենք ես տոշկեն, ըհը, հուհ, գալիս ես, եթե հանգարծ ես կամերան գտնեք, մեզ չգտնեք, ուրեմը մենք կարել ենք, բա որսը խստիվ արգելվում է, տավերա բերվում են այվ երևի արջերին ու գելերին, որս չան են մեզի, Ալեքս, տպավորություներով կկիսվես, ինչ կա չկա, ասա խուսա, մի բան ասա, նվա բվա, թե պտի կանգնեմ նոր բվաս։ Մոշ ուտելով գնում ենք դեպի բողաքար, Ալեքսն է համտեսեց, էկոլոգիապես մաքուր մոշը վայրի։
Ալեքսը քնեցել է, հիմա ուզում է առաջ նայի։ Չէ՞ ալ։ Դո գժանոցա։ Դո սկոյա։